Ընդհանուր հանրապետությունում սկսած 94 թվականից գրեթե ամեն տարի, բացառությամբ 2011 թվականին, մենք ունենում ենք տարեկան միջին ջերմաստիճանի դրական շեղումով տարիներ, եւ հանրապետությունում, այո, նկատվում է ջերմաստիճանի բարձրացում 1935-ից 2024 թվականին 1,6 աստիճանով։ Եւ այս տարին էլ անմասն չի մնացել, եւ օգոստոսի 2-ին եւ Բարձրախոսներ, եթե կարելի է։ Օգոստոսի 2-ին եւ 5-ին, ինչպես նշեցի, Երևանում ունեցանք 41,9, 41,5 աստիճան, ինչը այդ երկու օրերին մեր գերազանցեցին բացարձակ առավելագույն ջերմաստիճանները մինչ այդ դիտված։ Շատ լավ։ Եթե կարելի նաև օդի որակի փոփոխությանը անդրադառնանք, հա, այս վերջին տեղումները որքանով օգնեցին, ինչ պատկեր ունենք։ Ուրեմն վերջին տեղումները զգալիորեն նպաստեցին օդի որակի լավ լինելուն եւ դեկտեմբերի 28-ին միայն կենտրոն վարչական շրջանում սահմանային թույլատրելի կոնցենտրացիան գերազանցել է 1,4 անգամ, մնացած հատվածներում գերազանցումներ չեն եղել, եւ եթե մենք միջինացված ցուցանիշով այսպես ասեմ, ուրեմն Երևան քաղաքում 2025 թվականին, որ ամենից աղտոտված կենտրոն վարչական շրջանն է, գրեթե 47% դեպքում գերազանցումներ չեն եղել, այնինչ նախորդ տարիներին ավելի շատ են գերազանցումներն եղել, նույնիսկ 2023 թվականին 19% դեպքերում է, որ գերազանցումներ չի եղել, այսինքն օդի որակի դեպի լավ որակ ենք գնում, տենդենսը դեպի դրական է, եւ ես հորդորում եմ, որ անպայման բոլորս հետևենք միայն մեր ՊՈԱԿ-ի տվյալներին, պաշտոնական տեղեկատվությանը եւ կառավարության որոշումով, վերջին կառավարության նիստին հաստատվեց կառավարության որոշում, որով որ օդի որակի մոնիտորինգի պետական տեղեկատվություն տրամադրողը միայն մեր ՊՈԱԿ-ն է, եւ խնդրում եմ հանրությանը, որպեսզի հետևեն միայն պաշտոնական տեղեկատվության։ Իսկ քաղաքացիների անհանգստությունը այս շրջանում, այս խուճապային իրավիճակը սոցիալական ցանցերում ինչով եք պայմանավորում։ Տեղեկատվությունն է բազմազան շրջանառվում, թե իրապես վտանգավոր է։ Իրապես վտանգավոր իրավիճակ չի, նորից եմ կրկնում, մենք միշտ ասում ենք, որ անբարենպաստ իրավիճակ է։ Դա պայմանավորված էր հատկապես նոյեմբերի սակավ տեղումներով եւ օդի բարձր ջերմաստիճանով եւ ընդհանուր տարածաշրջանային էր։ Հարևան Վրաստանում էլ այդ զուգադիպեց, այդ օրերին մեր վրացի գործընկերները Հայաստանում էին համագործակցության շրջանակներում եւ այնտեղ էլ պայմանավորված հարավ-արևմուտքից տաք օդային զանգվածների ներթափանցմամբ այնտեղ էլ փոշու գերազանցումներ կար նորմայից 5-6 անգամ, այսինքն ընդհանուր տարածաշրջանային խնդիր էր։ Եվ նշեմ, մենք պետական բյուջեի աջակցությամբ ձեռք ենք բերել երկու գերժամանակակից սարքավորումներ, որոնք հունվարի երրորդ տասնօրյակին շահագործվելու են եւ հանրությունը արդեն օպերատիվ ռեժիմով տիրապետելու է տեղեկատվությանը, որոնք որ տեղադրվել են կենտրոն վարչական շրջանում եւ Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանում։ Շնորհակալ եմ, մեր գործընկերներից հարցեր կան։ Խնդրեմ։ Որ շրջաններում է տեղումներ լինելու ամսի 31-ից 2-ը։ Գրեթե բոլոր։ Երևանում նույնպես։ Երևանում նույնպես մեծ հավանականություն կա, որ 31-ի երեկոյան ժամերին, 1-ին, 2-ին գիշերը մինչև առավոտ կդիտվի ձյուն։